Դու կարաս քեզ սենց պահես, Լեո։ Ու ինչ էլ ասես, համաձայնվելու ենք։ Քեզ ով ընդհանրապես թողեց խոսաս։ Ճիշտ է ասում։ Ով թողեց խոսաս։ Թե մտածում ես քո խաթր պետք է աղբորդ խնայեմ, Լեա։ Պապի ո՞ւր։ Ոստիկանություն։ Ունանը որ քեզ տենա չէ, հատկապես առանց ինձ, քեզ գլխի վրա կընդունի։ Հաստատ։ Ասում է հաստատ։ Չիմանամ, չեմ ասի, ցավդ տանեմ։ Գնա, ամյա տես ինչ ա կատարվում, ինչ կա, չկա։ Բոլորդ աղոթեք, որ աղբերս ապրի։ Եթե տենց չեղավ, Լեա, աղբորդ ու ընտանիքդ փռելու եմ գետնին։ Նույնիսկ ինձ։ Առաջերս թե երկար չեմ ձգի հաստատ։ Մեր տղան նրա եղբորը մահվան շեմին ա կանգնեցրել։ Նորմալ ա սենց արձագանքը։ Արի խոստովանենք, որ ամեն մեկը չի ավո էդ ընտանիքում, որ էդ ընտանիքում նման եղբայրներ էլ կան։ Ուրեմն եթե Դավիթին ինչ-որ բան եղավ, դու էլ կընկնես իմ ու իմ ընտանիքի ոտքերի տակ, հասկացա՞ր։ Տեղդ ասա իմ մեռել։ Գոյամարտ։ Այսօր Արմենիա Պրեմիումի եթերում։ Միացիր մեզ, բաժանորդագրվիր մեր սոցիալական հարթակներին և ստացիր հնարավորություն առաջինը տեղեկանալու մեր նոր նախագծերի մասին։ Այլ կերպ ասած, բաժանորդագրվիր, ծանուցվիր և վայելիր լավագույնը։